Командир, честно говорю, мы хотели просто на лифте поехать. Куда поехать? В Ереван? В торговом центре нет лифта для посетителей. Там эскалаторы. Արսեն, սուս մնա։ Մի ավելի բարդացրու։ Так, разговоры прекратили на своем быстро. У вас нет регистрации плюс хулиганство. Оформляем депортацию. Завтра утром летите в Ереван. Без права въезда на 5 лет. Փառք Աստծո, ավելի լավ։ Սենց որ շարունակվի, ես պիտի միտեղ ընդունվեմ աշխատանքի։ Հա, մամ ջան, ի՞նչ կլինի։ Դուրս կգաս, նոր ծանոթություն, մարդկանց հետ կշփվես ու քեզ համար գումար կվաստակես։ Անուշ, հիմա դու լուրջ ես խոսում։ Ջահել վախտերս գյուղի բոլոր աղջիկները սիրահարվել էին ինձ։ Բա ինչի՞ էդքանի միջից հենց ինձ ուզեցիր։ Դե անխելք էի։ Բա ինչի՞ էի։ Պարոն Ալեքսանյան, Մոսկվայից լուրեր ունեմ։ Մեր տղերքին դեպորտ են անում։ Էսօր գալիս են։ Ես գիտեի, Արթուր ջան, Մոսկվան իրանց տեղը չէր։ Հիմա խելոք կգան ու կխնդրեն, որ նորից աշխատանքի ընդունեմ։ Շեֆ ջան, ախը շատ բարի եք։ Հաճախ ձգտելով ավելի լավին, մենք լավն ենք կորցնում։ Ախպեր, գոնե մի հատ մագնիտիկ առնեի սառնարանի համար։ Արսեն, դու սառնարան ունե՞ս, որ մագնիտ առնես։ Только без глупостей. В самолете никакие кнопки не нажимайте. Տիգրան, հիմա ում պատմեմ, որ Մոսկվա լիֆտի կնոպկա սխմեցի ու հայտնվեցի Երևանում, չեն հավատա։ Ես հավատում եմ,